Ես միակ մարդն եմ Հայաստանի Հանրապետությունում ողունի բուկայական արաբական միություններից եմ։ Իմ ռեկորդները նաև այնտեղ են գրանցվել։ Եվ այս ռեկորդները թե ինչպես է գրանցվելու։ Ամբողջ վիդեոները, որ նկարվել է մեր կողմից, ուղարկվելու է Լոնդոն Գինեսի հանձնաժողով, այնտեղ հաստատելու են, դեր ուղարկելու են ձեր բուկայականը։ Հայաստանի Հանրապետությունում արդեն 22 ռեկորդներ, Հայաստանի դյուրթազնագրքում արդեն 22 անգամ գրանցվել եմ, սա իմ 23-րդ ռեկորդն է։ Աշխարհի ռեկորդների ֆեդերացիայում սա արդեն իմ 5-րդ ռեկորդն է։ Արաբական Միացյալ Էմիրությունների ռեկորդների ֆեդերացիայում սա արդեն իմ 3-րդ ռեկորդն է։ Եվ մի շարք համաշխարհային ռեկորդների ասոցիացիաներում ես գրանցված եմ եւ նորից եմ շեշտում, բոլոր վկայականներում եմ, ես միակն եմ Հայաստանի Հանրապետությունում համաշխարհային ռեկորդակիր հանդիսանում։ Նոր ռեկորդներից բացենք, ինչ այդ ռեկորդները կզարմացնեն։ Ցավալի է, մեր Հայաստանի սպորտսմենների վիճակը շատ ցավալի է, իմ էլ ոչ պակաս, և մյուս ռեկորդները կախված է թե մեր պետությունը կամ չգիտեմ հավանավորներ կգտնեն թե չէ, կախված է միայն դրանից։ Ուրեմն նախատեսած ասու հաջողությամբ ունեմ, որ քաշեմ մետրոն, Երևանի մետրոպոլիտենի մետրոն ամբողջությամբ, նորից շպին մատով կքաշեմ, բայց դա կախված է հավանավորներից և հավանավորությունից։